մեկը, այդ թվում Ռոբերտ Քոչարյանը ունի սամանձության բացարձակ իմունիտետ, եթե պարզվի, որ նրան մեղադրանք առաջադրելու հիմք կա։ Այսինքն դա ճյուր ընկալում է իմ կարծիքով, ճյուրը բռնում, իհարկե իրավաբանները պետք է խոսեն, բայց եթե ձեր ասած վստահությունը կապված է այդ ընկալման հետ, ես այդքան էլ վստահ չեմ, որ դա ճիշտ ընկալում է։ Ինչ վերաբերում է մնացածին, դա քնչական մարմինների գործն է։ Ես կարող եմ ասել մի բան, որ հատուկ քնչական ծառայության նոր պետին ներկայացնելով, ես շատ հստակ ասել եմ այն խնդիրները, որ դրված են հատուկ քնչական ծառայության առաջ, և այդ խնդիրների մեջ կարևորագույն տեղ ուներ մարտի 1-ի դեպքերի ամբողջական քննությունը և բացահայտումը, և ուրախ եմ, որ այստեղ մենք լրջագույն տեղաշարժեր ունենք, և հույս ունեմ, որ այդ լրջագույն տեղաշարժերը լրջագույն արդյունքների կբերեն, բայց էլի այստեղ ևս նույնպես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր եմ համարում, որ քննությունը, նախաքննությունը ընդանա բոլոր հնարավոր ներգրավված անձանց իրավունքների և ընդհանրապես օրինականության բացարձակ պահպանությամբ։ Սա շատ կարևոր է, իսկապես շատ կարևոր է, և ես ասում եմ սա ոչ միայն որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլև ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որը նախկինում Հայաստանի Հանրապետությունում եղել է քաղաքապետ, և ես ասում եմ ինձ համար անձնապես կլինի մեծագույն խայտառակություն, եթե Հայաստանի Հանրապետությունում մենք նորից ունենանք քաղաքապետարկյալներ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք չենք ունենա քաղաքապետարկյալներ, բայց դա չի նշանակում, թե, բայց ես արդեն ասացի, որ որևէ քրեական գործ չի կանգնելու որևէ անձով պայմանավորված։ Ցանկացած անձ, ում քրեական պատասխանատվության ենթարկելու համար կլինեն բավարար հիմքեր, օրենքով նախատեսված, ցանկացած անձ կենթարկվի քրեական պատասխանատվության։